Մերձավոր արևելյան տարածաշրջանում հասունանում է ամենապայթյունավտանգ էսկալացիան, որին կարող են ներգրավել Իրանին ոխերիմ թշնամի, լուրջ սպառնալիք և վտանգավոր մրցակից համարող մեծ ու փոքր դերակատարները։ Վաշինգտոն-Թեհրան լարվածությունը խորացրել է Սիրիայի սահմանին, Հորդանանի հյուսիսարևելքում տեղակայված Tower 22 ամերիկյան ռազմաբազայի վրա դրոնային հարձակումը։ Անօթաչուն թիրախավորել է բազայի բնակելի հատվածը, ամերիկացի 3 զինվորական զոհվել է, ևս 34-ը վիրավորվել։ Գազայի պատերազմի մեկնարկից հետո սա առաջին հարձակումն է տարածաշրջանում տեղակայված ամերիկյան ռազմական ստորաբաժանումների վրա։ Գրոհն արեկոծել է ամբողջ աշխարհը։ Հակամարտությունների թեժացման մտավախությունը միանգամայն իրատեսական է դառնում, հատկապես որ Վաշինգտոնը սլակներն ուղում է դեպի Թեհրան։ Միացյալ Նահանգների կոշտ արձագանքը չի ուշացել։ Երեք ծանր օր ենք ունեցել մերձավոր արևելքում։ Մեր ռազմաբազաներից մեկի վրա հարձակման հետևանքով 3 քաջարի զինվոր ենք կորցրել։ Մեկ րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Սա պատասխան չի մնա, Աստված օրհնի բոլորիդ։ Սպիտակ տան ղեկավարն ամերիկացիների դեմ հարձակումն անվանել է նենգ ու անարդարացի, խոստանալով պատժել բոլոր մեղավորներին։ ՊԴՊ-ը հայտարարել է, որ բոլոր անհրաժեշտ քայլերը կձեռնարկվեն ամերիկյան բանակն ու երկրի շահերը պաշտպանելու համար։ Հարձակումը վշտացրել է նաև Պենտագոնին, սակայն չնայած Վաշինգտոնի մեղադրանքներին, ամերիկացի բարձրաստիճան զինվորականը պնդել է, որ Իրանի հետ պատերազմ չեն փնտրում։ Well, part of our work here is to make sure as we Մերձավոր արևելքում մեր ռազմական առաքելությունը նաև ենթադրում է հակամարտությունների աշխարհագրության ընդլայնման կանխումը։ Միաժամանակ բոլոր քայլերը ձեռնարկում ենք մեր զինվորականներին պաշտպանելու ուղղությամբ։ Միացյալ Նահանգների նախագահի ընտրությանն ընդառաջ աճում են Բայդենի վարչակազմի վրա քաղաքական ճնշումները։ Նահանգներում հնչում են նաև Իրանին ուղիղ հարվածելու խիստ պայթյունավտանգ պահանջներ։ Հանրապետականները Բայդենին մեղադրում են անկարողության և անգործության համար, պնդելով, որ Իրանին պետք է խփել թե երկրի տարածքում և թե մերձավոր արևելքի ցանկացած կետում։ Իրանի դեմ ուղղված մեղադրանքներն այդ երկրի արտգործնախարարությունն անհիմն է անվանել։ Խոսնակ Նասեր Քանանին ընդգծել է, որ նման գործողությունները Միացյալ Նահանգներին հակամարտության մեջ ներգրավելու դավադրության մաս են կազմում։ Իրանական կողմը պաշտոնապես հերքել է Թեհրանի ներգրավվածությունը ամերիկյան ռազմաբազայի վրա հարձակմանը։ Տարածաշրջանի դիմադրության խմբերն իրենց գործողություններում և ագրեսիայից ու օկուպացիայից Պաղեստինի ժողովրդին պաշտպանելու որոշումներում Իրանից հրաման չեն ստանում։ Իրանը պատրաստակամությամբ և զգոնությամբ է հետևում տարածաշրջանի զարգացումներին, իսկ մեր երկրի դեմ ուղված անհիմն մեղադրանքների պատասխանատվությունը կրում են դրանց հեղինակները։ Իրաքում տեղակայված իսլամական դիմադրություն խմբավորումը, որը համարվում է Իրանամեծ, ստանձնել է ոչ միայն Հորդանանի ամերիկյան ռազմաբազայի, այլև ևս 2 ռազմաբազաների վրա հարձակման պատասխանատվությունը։ Այս ընթացքում իրանական լրատվամիջոցները հաղորդեցին, որ Իսրայելը հարվածել է Դամասկոսի արվարձանում գտնվող իրանական խորհրդատվական կենտրոնին։ Հաղորդվում է 2 զոհի մի քանի վիրավորի մասին։ Շինությունը, որտեղ ընկել են հրթիռները, տեղակայված են եղել Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի մարտիկները։ Տարածաշրջանային չդադարող սպառնալիքներին Իրանը արձագանքում է նաև ուժի ցուցադրությամբ։ Ծովակալ Հաբիբուլա Սայարին հայտարարել է, որ երկրի հոբ համակարգերը բերվել են առավելագույն պատրաստվածության։ Աստիճան զինվորականի խոսքով տարածքային ամբողջականության պաշտպանությունը, երկրի և հասարակարգի անկախությունը բանակի գլխավոր խնդիրներն են, և Իրանը լավ պատրաստված ու որակյալ անձնակազմի տեղական արտադրության նորագույն տեխնիկայի շնորհիվ պատրաստ է դիմակայել ցանկացած թշնամու։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։